Ազգային ժողովի մեծարգո նախագահի տեղակալ, Ազգային ժողովի հարգելի պատգամավորներ, հարգելի գործընկերներ, ներկայացնեմ Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեի 2024 թվականի գործունեության մասին հաշվետվությունը։ 2024 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության Քննչական կոմիտեում ընդունվել է 69415 հաղորդում, որից 58085-ով նախաձեռնվել է վարույթ, իսկ 11330-ով չի նախաձեռնվել։ Եվս 524 քրեական վարույթ նախաձեռնվել է այլ քրեական վարույթների նախաքննության շրջանակներում։ Հաշվետու ժամանակահատվածում քննվել է 207132 քրեական վարույթ, նախորդ տարվա 184018-ի դիմաց, այսինքն քրեական վարույթների թիվն աճել է 23114-ով կամ 12,5%-ով։ Հարգելի պատգամավորներ, խնդրում եմ այս թվերին ուշադրություն դարձնել, որովհետև քրեական վարույթների աճով պայմանավորված նաև ուղիղ ազդեցություն է ունեցել այս աճը դատավարական հարկադրանքի և քննիչների ծանրաբեռնվածության վրա, որոնք արդեն հաջորդիվ կներկայացնեմ։ Նշված 207132 քրեական վարույթից 140001-ը փոխանցվել է 2023 թվականից։ Կոմիտեի մարմինների, ստորաբաժանումների կողմից նախաձեռնվել է 58609 քրեական վարույթ, 2023 թվականին այդ թիվը եղել է 54190-ը։ 1757-ով մաս է անջատվել և ուղարկվել այլ մարմին, 2023 թվականին 3724-ն է եղել այդ թիվը։ 18-ով նախաձեռնվել է բժշկական հարկադրանքի վարույթ, 220-ով քրեական վարույթով չի հաստատվել մեղադրական եզրակացությունը և վերադարձվել է նախաքննական մարմին, 2023 թվականին այդ թիվը եղել է 210-ը։ 693-ով քրեական վարույթով չի հաստատվել կարճելու մասին որոշումը և վերադարձվել է նախաքննության մարմին, 2023 թվականին այդ թիվը եղել է 535-ը։ Վարույթի աճին զուգընթաց աճել է նաև քննիչների միջին ծանրաբեռնվածությունը։ 2024 թվականի ընթացքում մեկ քննիչի միջին ծանրաբեռնվածությունը կազմել է 319 քրեական վարույթ, 2023 թվականին 304-ի դիմաց, այսինքն քննիչի միջին ծանրաբեռնվածությունը աճել է 15 վարույթով կամ 4,9%-ով։ 207132 քրեական վարույթից 117093-ը նախորդ տարիներին ապացուցողական և վարութային գործողություններն ավարտված վարույթներն են, այսինքն այսուհետ պասիվացված վարույթներ։ Դուք գիտեք, որ քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություն է տեղի ունեցել և նախորդ տարիներին, երբ որ մենք գործ ունեինք կասեցված վարույթների հետ, այսինքն երբ որ քննիչը որոշմամբ կասեցնում էր, հիմա բոլոր վարույթները համարվում են ըստ էության կասեցված վարույթ գոյություն չունի և բոլոր վարույթներն ըստ էության ակտիվ են, և որպեսզի ըստ էության բոլոր գործողությունները, երբ որ ավարտած է լինում քննիչը, այդ վարույթները մենք համարում ենք պասիվացված։ Առանց նախորդ տարիներին պասիվացված 117093 և կոմիտեի ստորաբաժանումների միջև ուղարկված 4698 քրեական վարույթների հաշվառման 2024 թվականի ընթացքում քննվել է 85341 քրեական վարույթ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 77740-ի դիմաց, այսինքն աճել է 7601-ով վարույթով կամ 9,7%-ով։ 2024 թվականի ընթացքում քննված 85341 քրեական վարույթից ավարտվել է 37947-ը, 297-ն ուղարկվել է այլ նախաքննական մարմին, 6815-ը միացվել է, 18144-ը պասիվացվել, 8-ով վերացվել է մասանջատելու մասին որոշումը, իսկ 22130 քրեական վարույթ մնացել է անավարտ, նախորդ տարվա 14483-ի դիմաց, այսինքն մնացորդ քրեական վարույթներն աճել են 7647-ով կամ 52,7%-ով։ Այսպիսով, 85341 վարույթից լուծվել է 63211 քրեական վարույթի ընթացքը, նախորդ տարվա 63257-ի դիմաց, այսինքն նվազել է 46-ով կամ 0,07%-ով։ Արտադրողականությունը կազմել է 74,1%, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 81,4%-ի դիմաց, այսինքն արտադրողականությունը նվազել է 7,3%-ով։ Գրեթե նույնչափ ընթացք լուծված վարույթների պարագայում արտադրողականությունը 7,3%-ով նվազումը պայմանավորված է 2024 թվականի ընթացքում 7601 քրեական վարույթի աճով։ Մեկ քննիչի միջին ծանրաբեռնվածությունը արդեն իսկ առանց պասիվացված քրեական վարույթների 85341-ի հաշվառմամբ կազմել է 132 քրեական վարույթ, նախորդ տարվա 128-ի դիմաց աճել է 4-ով կամ 3,1%-ով։ Ինչպես արդեն նշվեց, 2024 թվականի ընթացքում ավարտվել է 37947 քրեական վարույթ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 33304-ի դիմաց։ Ավարտված 37947 քրեական վարույթից 11825-ը 12805 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան։ 2023 թվականին այդ ցուցանիշը եղել է 8305 քրեական գործ, 9511 անձի վերաբերյալ։ Այսինքն դատարան ուղարկված վարույթների քանակն աճել է 3520-ով կամ 42,3%-ով, իսկ անձերի քանակն աճել է 3294-ով կամ 34,6%-ով։ 45 բժշկական հարկադրանքի վարույթով կազմվել է եզրափակիչ ակտ և ուղարկվել դատարան, 2023 թվականին այդ ցուցանիշը եղել է 55-ը։ 26077 քրեական վարույթ կարճվել է, այսինքն կարճված վարույթների քանակը նույնպես աճել է, որը իհարկե նաև ներառում է դատավարական ավարտների մեջ, այսինքն աճը կազմել է 1133 քրեական վարույթ կամ 4,5%։ Ինչպես արդեն նշեցի, 2024 թվականի ընթացքում 220 քրեական վարույթով չի հաստատվել մեղադրական եզրակացությունը կամ եզրափակիչ ակտը և վերադարձվել է նախաքննություն, որը կազմում է դատարան ուղարկված 11870 քրեական վարույթների 1,8%-ը։ 158-ով կամ 29,5%-ով աճել են հսկող դատախազների կողմից քրեական վարույթը կարճելու մասին կայացված որոշումները չհաստատելու և նախաքննության վերադարձնելու դեպքերը։ 2024 թվականի ընթացքում չի հաստատվել 693 որոշում, 2023 թվականին այդ թիվը եղել է 535-ը։ Այժմ անդրադառնամ ձերբակալված, կալանք կամ այլ խափանմիջոց, քրեական հետապնդումներ և խուզարկություններ, որոշակի վիճակագրական տվյալներ ներկայացնեմ նաև այդ մասով։ Հաշվետու ժամանակահատվածում ձերբակալվել է 7286 անձ, այդ թվում հետաքննության մարմնի կողմից 6526-ը հանցանք կատարած լինելու անմիջականորեն ծագած հիմնավոր կասկածի առկայության հիմքով, 710-ը ազատության մեջ գտնվող մեղադրյալներին դատարան ներկայացնելու համար, 50-ը խափան միջոցի պայմանները խախտած մեղադրյալների նկատմամբ, որից 5430-ն ազատվել է արգելանքից, մեկով անձն ազատությունից զրկվել է ձերբակալման կարգի էական խախտմամբ, 304-ով լրացել է ձերբակալման օրենսգրքով սահմանված առավելագույն ժամկետը, 231-ով դատարանը մերժել է ձերբակալված մեղադրյալին կալանավորելու վերաբերյալ միջնորդությունը, 29-ով ձերբակալվածներին պահելու վայրի վարչակազմի ղեկավարի կողմից։ Ներկայացվել է խափան միջոց կալանք ընտրելու վերաբերյալ 3095 միջնորդություն, 2023 թվականին այդ թիվը եղել է 2533, որից 2433-ը բավարարվել է ամբողջությամբ, 392-ը մասնակի, 270-ը մերժվել է։ 2023 թվականին այդ թիվը եղել է 458-ը։ Կալանքի միջնորդությունից 961-ը եղել է ՀՀ քրեական օրենսգրքի 461 և 462-րդ հոդվածով քրեական հետապնդման ենթարկված մեղադրյալների վերաբերյալ, եթե հոդվածները ըստ էության բացեմ, դրանք վերաբերում են պարտադիր զինվորական կամ այլընտրանքային ծառայությունից կամ զորահավաքային զորակոչից խուսափելու դեպքերին և վարժական հավաքից խուսափելու դեպքերին, այսինքն այս թվի մեջ ներառված են նաև իմ հիշատակված 961 կալանքի վերաբերյալ միջնորդությունները։ Այսինքն, առանց վերոհիշյալ հանցագործությունների հաշվառման 2024 թվականի ընթացքում ներկայացվել է 2134 կալանքի միջնորդություն, որից բավարարվել է 1497-ը կամ 70,1%-ը, 2023 թվականին այդ թիվը եղել է 1741 միջնորդություն, որից բավարարվել է 1304-ը կամ 74,8%-ը։ Ընդ որում, կալանքից ազատվել է 607 անձ, որից 432-ը ՀՀ քրեական օրենսգրքի, արդեն նշեցի, 461 և 462-րդ հոդվածով քրեական հետապնդման ենթարկված մեղադրյալների վերաբերյալ է եղել։ Ներկայացվել է նաև կալանքի ժամկետը երկարաձգելու մասին միջնորդություն 1482, որից 1218-ը բավարարվել է ամբողջությամբ, 169 մասնակի, 95-ը մերժվել է։ Նշեմ նաև, որ քննչական կոմիտեում կոմիտեի նախագահի համապատասխան հանձնարարականով, եթե կալանքի երկարաձգման միջնորդությունները ներկայացվում են, ըստ էության մերժվում են քննիչի կողմից ոչ պատշաճ բավարար ջանասիրություն ցուցաբերելու հիմքով, դա հիմք է հանդիսանում պարտադիր կարգապահական վարույթ նախաձեռնելու առիթ է հանդիսանում։ Ներկայացվել է նաև խափան միջոց տնային կալանք կիրառելու մասին 208 միջնորդություն, 2023 թվականին այդ թիվը եղել էր ընդամենը 91-ը, այսինքն տնային կալանք կիրառելու մասին միջնորդությունների քանակը աճել է 117-ով կամ 128.5%-ով, որից 184-ը բավարարվել է, իսկ 24-ը մերժվել է։ Եվս 392 անձի նկատմամբ տնային կալանք կիրառվել է դատարանի կողմից խափանման միջոցը կալանք կիրառելու կամ կալանքի ժամկետը երկարաձգելու, վարչական հսկողության միջնորդությունը մերժելու կամ մասնակի մերժելու արդյունքում։ Ներկայացվել է նաև խափանման միջոց վարչական հսկողություն կիրառելու մասին 42 միջնորդություն, որից 39-ը բավարարվել է, իսկ 3-ը մերժվել։ Եվս 133 անձի նկատմամբ վարչական հսկողություն կիրառվել է դատարանի կողմից, 39 անձի նկատմամբ կիրառվել է պաշտոնավարման կասեցում, 211 անձի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է գրավ։ Հարգելի պատգամավորներ, խնդրեմ ուշադրություն դարձնեք, որ մեր կողմից նաև իհարկե մենք ունենք կալանքի միջնորդությունների վերաբերյալ քանակական աճ, ու դա կապված է ըստ էության, ես արդեն նշեցի, քրեական վարույթների նաև զգալի աճ ունենք, բայց նաև մենք զուգահեռ նաև աճել է տնային կալանք կիրառելու մասին միջնորդությունների քանակը էականորեն և նաև վարչական հսկողություն կիրառելու մասին միջնորդությունները։ Ներկայացվել է քրեական հետապնդում հարուցելու 11736 միջնորդություն, որից 11462-ը բավարարվել է, իսկ 274-ը մերժվել։ Ներկայացվել է քրեական հետապնդում չհարուցելու կամ դադարեցնելու մասին 17802 միջնորդություն, որից 17116-ը բավարարվել է, 613-ը մերժվել, իսկ 73-ով բավարարվելու կամ մերժելու վերաբերյալ որոշումներ հաշվետու ժամանակահատվածում չեն ստացվել։ Քրեական հետապնդման ժամկետը կասեցնելու վերաբերյալ 3579 միջնորդություններից բավարարվել է 3551-ը, իսկ 28-ը մերժվել են։ Հանցանքի կատարմանը նպաստող հանգամանքները պարզելու նպատակով Քրեական դատավարության օրենսգրքի 185-րդ հոդվածի կարգով ներկայացվել է 346 միջնորդագիր, որից 302-ը քննիչի, 44-ը դատախազի կողմից։ Ներկայացվել է խուզարկություն կատարելու թույլտվություն ստանալու վերաբերյալ 8694 միջնորդություն, որից 7865-ը բավարարվել է, իսկ 829-ը մերժվել։ Միջնորդություններից 5995-ը եղել է բնակարանի խուզարկության թույլտվություն ստանալու վերաբերյալ, որից 5446-ը բավարարվել է, 549-ը մերժվել։ Միջնորդություններից 2699-ը եղել է թվային խուզարկությունների վերաբերյալ, որից 2419-ը բավարարվել է, իսկ 280-ը մերժվել։ 2024 թվականի ընթացքում կոմիտեի ստորաբաժանումներում ստացվել է 32745 դիմում-բողոք։ Հարգելի պատգամավորներ, այժմ որոշակի վիճակագրական տվյալներ ներկայացնեմ նաև հանցագործության պատճառված գույքային վնասի և դրանց վերականգնման վերաբերյալ, կառանձնացնեմ նաև ըստ ոլորտների պետության, համայնքին, իրավաբանական անձանց, ֆիզիկական անձանց կամ միջազգային կազմակերպություններին պատճառված վնասի մասով։ 2024 թվականի ընթացքում նախաքննությունն ավարտված, խնդրում եմ այստեղ ուշադրություն դարձնեք, որովհետև մենք առանձին վիճակագրություն վարում ենք ոչ միայն նախաքննություն ավարտված քրեական վարույթներով, կան նաև ընթացիկ վարույթներով, որոնցով նույնպես առկա է պատճառված վնասի վերականգնում, դրանք առանձին նաև կներկայացնեմ։ Այժմ խոսքը վերաբերում է բացառապես նախաքննությունն ավարտված քրեական վարույթներով պատճառվել է ընդհանուր 42 միլիարդ 586 միլիոն 403 հազար հայ դրամի գույքային վնաս, որից նախաքննության փուլում վերականգնվել է 12 միլիարդ 431 միլիոն 404 հազար հայ դրամը կամ 29.1%-ը, արգելանք է դրվել 2 միլիարդ 383 միլիոն 456 հազար հայ դրամ արժողությամբ գույքի վրա։ Պետությանը պատճառված 21 միլիարդ 460 միլիոն 636 հազար հայ դրամ գույքային վնասից վերականգնվել է 10 միլիարդ 863 միլիոն 821 հազար հայ դրամը կամ 50.6%-ը, արգելանք է դրվել 1 միլիարդ 381 միլիոն 83 հազար հայ դրամ արժողությամբ գույքի վրա։ Համայնքներին պատճառված 2 միլիարդ 310 միլիոն 745 հազար հայ դրամ վնասից վերականգնվել է 116 միլիոն 316 հազար դրամը կամ 5%-ը, արգելանք է դրվել 481 միլիոն 770 հազար հայ դրամ արժողությամբ գույքի վրա։ Այժմ անդրադառնամ նաև անավարտ վարույթներով և ընդհանրական վերականգնված ցուցանիշը նշեմ։ Կոմիտեի կողմից 2024 թվականի ընթացքում կատարված աշխատանքներն առավել ամբողջական ներկայացնելու նպատակով հարկ է նշել նաև, որ ավարտված քրեական վարույթներով արձանագրված 12 միլիարդ 431 միլիոն 404 հազար ՀՀ դրամ գույքային վնասի վերականգնումից բացի 31.12.2024 թվականի դրությամբ անավարտ քրեական վարույթներով վերականգնվել է ևս 31 միլիարդ 974 միլիոն 506 հազար ՀՀ դրամ գույքային վնաս։ Պետությանը պատճառված վնասից վերականգնվել է 31 միլիարդ 20 միլիոն 588 հազար ՀՀ դրամը, համայնքներին պատճառված վնասից 50 միլիոն 929 հազար ՀՀ դրամը։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ 2024 թվականի ընթացքում եւ ավարտված, եւ ընթացիկ քրեական վարույթներով պատճառված գույքային վնասից վերականգնվել է ընդհանուր 44 միլիարդ 405 միլիոն 910 հազար ՀՀ դրամը, իսկ 2 միլիարդ 383 միլիոն 456 հազար ՀՀ դրամ արժողությամբ գույքի վրա արգելանք է դրվել։ Քանի որ ըստ էության քննչական կոմիտեում քննվում են նաև կոռուպցիոն բնույթի քրեական վարույթներ, որոնք նախորդ իրավակարգավորումների պայմաններում մնացել են կոմիտեի տարբեր ստորաբաժանումներում քննվում են, բացի այդ ունենք քրեական վարույթներ, որոնք գլխավոր դատախազի կողմից քրեադատավարական օրենքով նախատեսված ընթացակարգերով առանձին որոշմամբ ևս կոռուպցիոն բնույթի քրեական վարույթներ հանձնարարվել է քննչական կոմիտեին։ Ներկայացնեմ նաև կոռուպցիոն բնույթի քրեական վարույթներով վիճակագրական տվյալներ։ Հաշվետու ժամանակահատվածում կոմիտեում քննվել է կոռուպցիոն բնույթի 1256 քրեական վարույթ, որից 696-ը փոխանցվել է 2023 թվականից, 560-ը վարույթ է ընդունվել 2024 թվականին։ 560 քրեական վարույթից 339-ը նախաձեռնվել է կոմիտեի ստորաբաժանումների կողմից, 24-ը անջատված մասեր են, 174-ը ստացվել է այլ մարմիններից։ Նշված 1256 քրեական վարույթից 62-ն ավարտվել է մեղադրական եզրակացությամբ, 134 անձի վերաբերյալ ուղարկվել է դատարան։ Կոռուպցիոն բնույթի հանցագործություններով ավարտված քրեական վարույթներով պատճառված գույքային վնասը կազմել է 4 միլիարդ 608 միլիոն 779 հազար դրամ, որից մինչդատական վարույթի ընթացքում վերականգնվել է 685 միլիոն 958 հազար ՀՀ դրամը կամ 14.8%-ը։ Արգելանք է դրվել 1 միլիարդ 739 միլիոն 386 հազար դրամ արժողությամբ գույքի վրա։ Հարգելի գործընկերներ, հարգելի պատգամավորներ, ներկայացնեմ նաև ըստ էության զինված ուժերում վիճակագրական տվյալներ ներկայացնեմ մահվան դեպքերի հետ կապված։ 2024 թվականի ընթացքում արձանագրվել է մահվան ելքով 35 դեպք 40 անձի վերաբերյալ։ 2023 թվականին այդ թիվը եղել է 36 դեպք 59 անձանց վերաբերյալ, այսինքն ունենք դեպքերի նվազում։ Նշված դեպքերով նախաձեռնվել է 35 քրեական վարույթ։ Դրանցից 5-ը 5 անձի վերաբերյալ սպանության դեպքեր են, 7-ը 7 անձի ինքնասպանության հասցնելու դեպքեր են, 3-ը 4 անձի հակառակորդի կողմից կատարված սպանության վերաբերյալ, 7-ը 10 անձի վերաբերյալ տրանսպորտային միջոց վարելու կամ շահագործելու կանոնների խախտման վերաբերյալ, 1-ը դժբախտ պատահարի վերաբերյալ դեպքեր են, 7-ը 7 անձի հիվանդությունների վերաբերյալ դեպքեր են։ Մահացած 40 անձանցից 4-ը սպա է եղել, 12-ը պարտադիր ժամկետային զինծառայող, 7-ը պայմանագրային զինծառայող, 1-ը պահեստազորային, 6-ը աշխարհազորային, 10-ը քաղաքացիական անձ։ 35 վարույթից 5-ն ուղարկվել է դատարան, 12-ը կարճվել է Քրեական դատավարության օրենսգրքի 13-րդ հոդվածի առաջին մասի առաջին կետի հիմքով, 2-ը միացվել է մեկ վարույթում, իսկ 16-ը փոխանցվել է 2025 թվական։ Վերլուծելով 2024 թվական ընթացքում արձանագրված մահվան ելքով դեպքերը, հարկ է արձանագրել, որ նախորդ տարվա գրեթե հավասար դեպքերի պայմաններում 2024 թվական ընթացքում զգալիորեն նվազել է մահացած անձանց թիվը։ 2024 թվականի 40 անձի վերաբերյալ արձանագրված մահվան 35 դեպքերից, ես արդեն նշեցի, 2023 թվականի ընթացքում 59 անձ էր մահացել, միայն 19 է կապված եղել զինվորական ծառայության հետ, 2022-23 թվականին 32 դեպք է եղել 54 անձանց վերաբերյալ։ Այսինքն դեպքերը նվազել են 13-ով կամ 40.6%-ով, իսկ անձերի քանակը 30-ով կամ 55.5%-ով։ Մնացած 16 դեպքերը կապված չեն եղել զինվորական ծառայության հետ։ Անչափահասների կողմից կատարված հանցագործություններ. 2024 թվականի ընթացքում անչափահասների կողմից կատարված հանցագործությունների վերաբերյալ քննվել է 478 քրեական վարույթ, որից 167-ը փոխանցվել է 2023 թվականից, իսկ 311 վարույթ է ընդունվել 2024 թվականին։ 311 քրեական վարույթից 300 նախաձեռնվել է կոմիտեի ստորաբաժանումների կողմից, 7-ն ստացվել է այլ մարմիններից։ 478 քրեական վարույթից 60 ավարտվել է մեղադրական եզրակացության, 78 անչափահաս մեղադրյալի նկատմամբ ուղարկվել դատարան, 163-ը կարճվել է, որից 67-ը ռեաբիլիտացնող, 96-ը ոչ ռեաբիլիտացնող հիմքով։ Դատարան ուղարկված 60 քրեական վարույթից 11-ը քննվել է առողջությանը ծանր վնաս պատճառելու, 3-ը սեռական ազատության դեմ ուղղված, 4-ը ավազակության, 10-ը գողության, 1-ը շորտման, 1-ը խուլիգանության, 4-ը թմրամիջոցների օրինական շրջանառության դեմ ուղղված, 26-ը այլ հանցագործությունների դեպքերի առթիվ։ 127 անչափահասի նկատմամբ որոշում է կայացվել ոչ ռեաբիլիտացնող հիմքով քրեական հետապնդում չհարուցելու կամ դադարեցնելու մասին։ Քննված վարույթներով ձերբակալվել է 69 անչափահաս, որից 58-ն ազատվել է արգելանքից, 11 անչափահասի նկատմամբ խափան միջոց կալանք կիրառելու վերաբերյալ միջնորդություն է ներկայացվել դատարան, որից 5-ը բավարարվել է ամբողջությամբ, իսկ 6-ը մասնակի։ Տնային կալանք կիրառելու մեկ միջնորդություն է ներկայացվել այս վարույթներով, որը բավարարվել է, իսկ երկու դեպքում դատարանի կողմից կիրառվել է տնային կալանք, խափան միջոց կալանք կիրառելու կամ կալանքի ժամկետը երկարաձգելու, միջնորդությունները մերժելու կամ մասնակի մերժելու արդյունքում։ Ներկայացնեմ նաև որոշակի վիճակագրական տվյալներ արդեն անչափահասների նկատմամբ կատարված հանցագործությունների վերաբերյալ։ 2024 թվականի ընթացքում կոմիտեում վարույթում քննվել է անչափահասների նկատմամբ կատարված հանցագործությունների վերաբերյալ 1476 քրեական վարույթ, որից 520-ը փոխանցվել է 2023 թվականից, իսկ 956-ը վարույթ է ընդունվել 2024 թվականին։ 956 քրեական վարույթից 919-ը նախաձեռնվել է կոմիտեի ստորաբաժանումների կողմից, 2-ը անջատված մաս է եղել, 27-ը ստացվել է այլ մարմիններից։ 1476 քրեական վարույթից 115-ն ավարտվել է մեղադրական եզրակացությամբ 128 անձի վերաբերյալ։ Երկուսը երկու անձի վերաբերյալ ավարտվել է եզրափակիչ ակտով եւ ուղարկվել դատարան։ 558 քրեական վարույթ կարճվել է 479 ռեաբիլիտացնող, 79 ոչ ռեաբիլիտացնող հիմքով։ 20 վարույթ փոխանցվել է, ուղարկվել է այլ մարմին, 59 միացվել է, 442 ակտիվ քրեական վարույթ փոխանցվել է արդեն այս տարի 2025 թվական։ Դատարան ուղարկված 115 վարույթից մեկը քննվել է սպանության, 8-ը առողջության ծանր վնաս պատճառելու, մեկը առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելու, 5-ը մարդուն առևանգելու, 27-ը ֆիզիկական ներգործության, 30-ը սեռական ազատության դեմ ուղղված, մեկը ծնողի կամ այլ մերձավոր ազգականի եւ երեխայի միջև տեսակցության իրականացմանը խոչընդոտելու, մեկը երեխայի դաստիարակության կամ խնամքի պարտականությունը չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, երկուսը ալիմենտ վճարելուց խուսափելու, 39 այլ հանցագործությունների դեպքերի առթիվ։ Դատարան ուղարկված վարույթներից 138 տուժողից 58-ը եղել են մինչև 12 տարեկան, 24-ը 12-ից 14 տարեկան, 28-ը 14-ից 16, 28-ը 16-ից 18 տարեկան։ Կարճված 552 վարույթից 3-ը քննվել է սպանության, 8-ը ինքնասպանության հասցնելու, 10-ը առողջության ծանր վնաս պատճառելու, 26-ը առողջության միջին ծանրության վնաս պատճառելու, 4-ը մարդուն առևանգելու, 1-ը ազատությունից ապօրինի զրկելու, 105-ը ֆիզիկական ներգործության, 17-ը սեռական ազատության դեմ ուղղված, 1-ը երեխայի պոռնկության կամ պոռնկագրական բնույթի նյութեր կամ առարկաներ պատրաստելու կամ տարածելու հետ կապված գործողություններ կատարելուն հակելու կամ ներգրավելու, մեկը երեխային հակահասարակական գործողություններ կատարելուն ներգրավելու, 3-ը ծնողներից կամ այլ անձանցից, որոնց վրա դրված է երեխայի դաստիարակության եւ խնամքի պարտականությունը, երեխային ապօրինի բաժանելու կամ երեխային փոխելու, 4-ը ծնողի կամ այլ մերձավոր ազգականի եւ երեխայի միջև տեսակցության իրականացմանը խոչընդոտելու, 51-ը երեխայի դաստիարակության կամ խնամքի պարտականությունը չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, 13-ը ալիմենտ վճարելուց խուսափելու, իսկ 305-ը այլ հանցագործությունների դեպքերի առթիվ։ Կարճված 609 տուժողից 225-ը եղել են մինչև 12, 117-ը 12-ից 14, 130-ը 14-ից 16, 137-ը 16-ից 18 տարեկան։ Ներկայացնեմ նաև որոշակի վիճակագրական տվյալներ ընտանեկան բռնության վերաբերյալ հանցագործությունների դեպքերով հակիրճ։ 2024 թվականի ընթացքում կոմիտեի վարույթում քննվել է ընտանեկան բռնության վերաբերյալ 2309 քրեական վարույթ, որից 761-ը փոխանցվել է 2023 թվականից, իսկ 1548-ը վարույթ է ընդունվել 2024 թվականին։ 1548 քրեական վարույթից 1510-ը նախաձեռնվել է կոմիտեի ստորաբաժանումների կողմից, 5-ը անջատված մաս է, 24-ը ստացվել է այլ մարմիններից, մեկ քրեական վարույթով կայացվել է քրեական վարույթով բժշկական հարկադրանքի վարույթ փոխակերպելու մասին որոշում։ 405 քրեական վարույթ 416 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ ուղարկվել է դատարան, ևս 4 բժշկական հարկադրանքի վարույթ դատարան է ուղարկվել եզրափակիչ ակտով։ 735 քրեական վարույթ կարճվել է, որից 663-ը ռեաբիլիտացնող, իսկ 72-ը ոչ ռեաբիլիտացնող հիմքով։ Դատարան ուղարկված 403 վարույթից 3-ը քննվել է սպանության, 3-ը սպանության փորձի, 6-ը առողջության ծանր վնաս պատճառելու, 18-ը առողջությանը միջին ծանրության վնաս պատճառելու, 49 առողջության թեթև վնաս պատճառելու, 5-ը մարդուն առևանգելու, 2-ը ազատությունից ապօրինի զրկելու, 258-ը ֆիզիկական ներգործության, 7-ը սեռական ազատության դեմ ուղղված, 1-ը ծնողի կամ այլ մերձավոր ազգականի և երեխայի միջև տեսակցության իրականացմանը խոչընդոտելու, 1-ը երեխայի դաստիարակության կամ խնամքի պարտականություն չկատարելու կամ ոչ պատշաճ կատարելու, 2-ը ալիմենտ վճարելուց խուսափելու, 48-ը այլ հանցագործությունների դեպքերով։ Դատան ուղարկված վարույթներով 416 մեղադրյալից 300-ը հանդիսացել են կին կամ ամուսին, 24-ը զուգընկեր, 43-ը ծնող, տատ կամ պապ, 16-ը քույր կամ եղբայր, 33-ը զավակ կամ թոռ։ Դատան ուղարկված վարույթներից 443 տուժողից 21-ը եղել են մինչև 12, 9-ը 12-ից 14, 14-ը 14-ից 18 տարեկան, 399-ը 18-ից բարձր տարիքի։ Հարգելի գործընկերներ, ժամանակի սղության պատճառով ես նաև հաղորդման մեջ անդրադարձ էի կատարել նաև քննչական կոմիտեի կողմից վարած կադրային քաղաքականությանը, քննչական կոմիտեի կարգապահական վարույթներով ըստ էության կարգապահական պատասխանատվության ենթարկված քննիչների վերաբերյալ թվային տվյալներ էի ներկայացրել։ Ներկայացրել է նաև իրավաբանական վարչության կողմից կատարված և միջազգային հարցումներով կատարված աշխատանքի վերաբերյալ վիճակագրական տվյալներ, որոնք ըստ էության ժամանակի սղության պատճառով ամբողջությամբ չեմ կարող ներկայումս ներկայացնել, սակայն ընթացս պատրաստ եմ նաև պատասխանել ձեր հարցերին, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն։